խորհրդային միությունը Եվրոպայի հարցում գնում զիջումներին, որը ավելի կարևոր է Անգլիայի եւ Ամերիկայի համար, ապա նրանք էլ համաձայն կլինեն, որ գնան զիջումների, որ խորհրդային միությունը դրա փոխարեն ստանա փոխհատուցում արևելյան շրջաններում, այսինքն Արդաանի Կարսի շրջանում. Պարզապես այն ժամանակ Ստալինը հաշվարկ արեց, որ իր համար Լեհաստանը ավելի կարևոր է եւ հետագայի համար որպես պլազդարում եւ հետագայում որպես պետություն ավելի կարևոր է, քան Կարսն ու Արդաանը. Պատմությունը ապացուցեց, որ նախընտրելով Լեհաստանը, Ստալինը ճակատագրական սխալ թույլ տվեց. Գեներալիսիմուսը գերադասեց Սիրիաշահել լեհերին, որոնք այսօր ՆԱՏՕ-ի կազմում են եւ հակադրվում են Ռուսաստանին, իսկ Հայաստանը այսօր էլ Մոսկվայի ամենահետևողական դաշնակիցներից է։ Սակայն անհրաժեշտ է նշել, որ արևմտյան Հայաստանը ազատագրելու մտադրությունից Ստալինը ամենևին էլ չէր հրաժարվել։ Պարզապես Կարսը եւ Արդահանը նա որոշեց նվաճել արդեն առանց դաշնակիցների օգնության։ Ստալինի ամբիցիոզ մտադրությունները ոչ մի կերպ չէին տեղավորվում Եվրասիայի հետ պատերազմյան վերաձևման վերաբերյալ Բրիտանիայի եւ Միացյալ Նահանգների առաջնորդների ծրագրերի մեջ։ Չերչիլը եւ Տրումենը իրենց պարտքը համարեցին ցանկացած գնով կանխել խորհրդային միության ընդարձակումը դեպի հարավ։ Նրանց հարաբերությունները Ստալինի հետ օրեցօր վատ թրանում էին։ Կոնֆերանսի վերջին օրերին Պոցդամում արդեն զգացվում էր սառը պատերազմի շունչը։ Դեռևս դաշնակից համարվող պետությունների առաջնորդների տրամադրությունների մասին պատմում է խորհրդային հատուկ ծառայությունների վետերան Սարգիս Խաչատրյանը, ով Պոցդամում մասնակցում էր մեծ եռյակի անվտանգության ապահովելու միջոցառումներին։ Պոցդամում ես բազմակի անգամ եմ տեսել Ստալինին։ Նա իրադրության տերն էր, հաղթանակած երկրի ղեկավարը։ Բայց ահա կոնֆերանսի աշխատանքի վերջում մի տեսակ նա փոխվեց, կարծես ընկճված էր, որի պատճառները մեզ հայտնի չէր։ Եվ միայն կոնֆերանսի ավարտից հետո մի քանի տարի անց, երբ հրատարակվեցին կոնֆերանսի որոշումները սեղագրությունը, նոր մեզ երի փաստական վիճակը ի հայտ դարձավ։ Այն օրը, որի մասին հիշում է Սարգիս Խաչատրյանը, Հարի Տրումենը Վաշինգտոնից ստացավ վաղուց սպասված գաղտնագրված հեռագիրը, որում ասվում էր. «Երեխայի ծնունդը բարեհաջող անցավ»։ Դա նշանակում էր, որ ատոմային ռումբի փորձարկումը հաջողությամբ պսակվեց։ Լիագումար Նիստի ավարտից անմիջապես հետո ԱՄՆ նախագահը մոտենում է Ստալինին և հայտնում նրան, որ արդեն ունի աներևակայելի հզորության զենքը, որը կփոխի աշխարհը։ Խորհրդային առաջնորդը հասկացավ, որ դա անթաքույց սպառնալիք է և որ այն որոշակիորեն առնչվում է նաև Թուրքիայի հետ կապված իր մտադրություններին։ Ատոմային ռումբի փորձարկումից մինչև կիրառումը անցավ ընդամենը 16 օր։ Օգոստոսի 6-ին ճապոնական Հիրոսիմա քաղաքը ենթարկվեց միջուկային ռմբակոծության։ Հիրոսիմայի ռմբակոծության մասին լուրը Ստալինի մոտ սարսափ էր առաջացրել։ Ականատեսների վկայությունները վերհիշելով պատմաբան Իգոր Ատամանյենկոն իր գրքում վերարտադրում է Ստալինի քայլերը։ Նա հավաքում է քաղբյուրոյի ողջ կազմը և հայտարարում. «Արշավը դեպի Թուրքիա չի կայանալու, կսպասենք հարմար պահի»։ Իսկ թուրքերը թող շնորհակալ լինեն ճապոնացիներին, որոնք նրանց պատճառով տուժեցին։ Այսպես ավարտվեց արևմտյան Հայաստանը ազատագրելուն ուղված Ստալինի արշավի առաջին մասը, սակայն կար նաև երկրորդը։